Դերասան Սարգիս Գրիգորյանի կինը պարուհի Մանո Գրիգորյանը երեք նշել է ծննդյան 36-ամյակը։ Մանուն թերկետեմ լայֆին հայտնեց, որ ստեղծված իրավիճակն իրեն չի տրամադրել տոնական որևէ միջոցառում կազմակերպել անգամ մեկ ուսացման ու տան պայմաններում։ Մանոյի հետ խոսել են ընտանեկան ջերմության, այն ավելի արժեք դարձնելու ցանկության և դստրերի հուզիչ անակնկալի մասին։ Ըստ Մանոյի օրվա զգացողություններն այս տարի բոլորովին այլ էին, նա նշեց, որ խոսքը ոչ տխուր, ոչ ուրախ լինելու մասին է և շարունակեց. Եթե համեմատական անցկացնեն գիտակցական կյանքիս մյուս բոլոր տարեդարձների հետ, այս տարի ներքուս չունեի այն զգացողությունները, որ ես հոբելյար եմ ու իմ ծնունդն եմ։ Առանձնապես տրամադրված չէի կարծես սովորական մի օր լինել, ինչպես մյուս բոլոր օրերը։ Պարզապես մեկ թիվ ավելացավ ու մեկ տարով էլ մեծացա։ Շատ մեծ ցանկության դեպքում կարող էի այս պայմաններում էլ մի բան կազմակերպել, բայց իսկապես տրամադրված չէի։ Խոսելով նվերների մասին, Մանուն ասաց, որ դուստներն անչափ փոզել են իրեն աղջիկները, ինձ համար շատ հետաքրքիր անակնկալ էին պատրաստել։ Յանան ու Էվան մի քանի օր նախապատրաստվում էին վերջին օրն, արդեն չէին համբերում, անընդհատ ասում էին, այստեղ չգաս, այնտեղ չնայես ու այնպես շարունակ։ Այնքան է խոսել ինձ անակնկալից ու մոտավորապես հասկանում էի, թե ինչ է լինելու։ Վերջը չհամբերեցին ու մի քանի ժամ շուտ մատուցեցին իրենց անակնկալը։ Շատ հուզիչ էր, որովհետև իրենց մոտ եղած գումարով փոքրիկ զարդատուփ էին ձեռք բերել, լուսանկար կտրատել, կոլաժ պատրաստել, բարեմաղթանքներ գրել, ձեռնոցներ դրել տուփի մեջ, որտեղ նաև գրություն էին թողել. «Թող կորչի կարանտինը»։ Իրականում էական չէ, թե վերջում ինչ են նվիրելու, միայն իրենց նախապատրաստվելն արդեն բավական է։ Ամեն ինչ արեցին, որ մայրիկն ուրախանա և օրը հետաքրքիր դարձնեն։ Մանուն ծիծաղելով խոսեց Սարգիսի նվերի մասին, Սարգիսն ինձ նախորոք հարցրել էր. «Փող ես ուզում, թե նվեր գնեմ»։ Սկզբում ասեցի գումարը, բայց երբ տարեդարձիս առավոտյան գումարը տվեց, հասկացա, որ նվեր եմ ուզում, այնպես որ Սարգիսից դեռ նվեր չեմ ստացել։ Մանուն նշեց, որ կյանքում ունի կարևորագույն ընտանեկան լիարժեկություն ու երջանկություն։ Խոսելով որդի ունենալու մասին, պարուհին ժպիտով նկատեց, որ այդ մասին հաճախ է մեկնաբանություններ կարդում։ Որդի ունենալու մեծ ցանկություն ունենք, սակայն դա կլինի Աստծո կամուք։ Փառք Աստծո, առողջական որևէ խնդիր չկա, ուղղակի դեռ չի ստացվում։ Մենք հասկանում ենք, որ ոչ միշտ է լինում այն, ինչ ցանկանում ես։ Ամեն ինչ Աստծո ձեռքերում է, այս պահի դրությամբ որդին մեր երջանկությունն էլ ավելի լիարժեք կդարձնի։ Իսկ դա վստահ եմ կլինի անկախ ամեն ինչից։ Իրականում ես համար բացարձակ միևնույն է, երրորդ մալիկը կլինի տղա թե աղջիկ, բայց երրորդ ունենալը մեր մեծ ցանկությունն է։ Բացի դա մեր ընտանիքում որևէ այլ բան չկա։ Ամուսնուս առունից չխոսեմ, բայց կարծում եմ Սարգիսն էլ է ինձ հետ համակարծիք, շատ ենք ցանկանում ամեն դեպքում, եթե չլինի, ուրեմն այդպես է պետք։ Եթե փիլիսոփայորեն պատասխանեմ, գուցե ինչ-որ մի բան ինչ-որ մի տեղ այնպես չեն կարել։